շատ հստակ այդ հարցին պատասխանել ենք։ Մենք մեր հայտարարությունում շատ հստակ այդ դրան անդրադարձել ենք։ Հենրիխ Մխիթարյանը շատ հստակ պատասխանել է այդ հարցին, եւ ես Հենրիխ Մխիթարյանի փոխարեն չեմ ուզում հիմա ձեզ այդ հարցին պատասխանել, որովհետեւ ինքը պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ է եւ շատ հստակ պատասխան է տվել։ Դուք խոսել եք, մի վայրկյան, Սյուզն, մի վայրկյան։ Ես 22 թվականին խոսել եմ, 23 թվականին մեր մարզիչն է անդրադարձել այդ հարցին, Հենրիխ Մխիթարյանը միշտ նույն պատասխանն է տվել եւ հանրայնորեն է այդ պատասխանը տվել, նաեւ դա շատ ավելի կարեւոր է, ոչ միայն մեզ։ Հենրիխ Մխիթարյանը հանրայնորեն է ասել, որ ինքը գտնում է, որ մեկ քայլ ավելի լավ է շուտ ավարտել, քան ավելի ուշ։ Չէ, բայց ինքը նաև ասում է, որ հետո կհայտարարի, թե ինչ է եղել։ Վերջին հարցազրույցի ժամանակ նաև այդպիսի բան է ասել։ Ուրեմն դրա համար երբ որ հայտարարի, այդ ամենը իր հետ վերլուծել եք։ Ուրեմն հետո կհայտարարի Հենրիխ Մխիթարյանը։ Հիմա ինքը ունի հայտարարություն եւ մենք ունենք հայտարարություն եւ արդեն վստահ եմ, որ Հենրիխ Մխիթարյանը, նա ես պատասխանել եմ այդ հարցին եւ մի անգամ չէ, էլի եկեք երկրորդ հարցը։ Նայեք, դուք եկել, հիմա դուք սա դիալոգ է, այո, մենք